Փորձում եմ ցույց տալ, որ Թուրքիայի Հանրապետության վարչակարգը սխալ հիմունքների վրա է կառուցված։ Լեզվի խնդիրը իբր թուրքական լեզուն առաջացել է Միջին Ասիայում։ Ոչ ոք չէր ուզում պրպտել։ Բազմաթիվ գրքերի հեղինակ, Թուրքիայի տեղանունների բառարանի հեղինակ, մոլորակի ամենաընթերցված հայ Սևան Նշանյանն է։ Նրա համացանցային կայքը օրական 200-ից 300 000 այցելու է ունենում։ 2014 թվականից բանտում է։ Ձերբակալության պատվերն Անկարայից էր, վստահեցնում է Սարգիս Հացպանյանը, թեև նրան ձերբակալել են առանց համապատասխան թույլտվության ապօրինի շինարարություն իրականացնելու համար։ Հրան դինքից հետո Թուրքիայում ոչ ոք ավելի սուր հակաիշխանական, հակակրոնական կեցվածք չի ցուցաբերել, որքան Սևան Նշանյանը։ Ասում են լրող մարդուն ես մտավորական չեմ անվանում։ Եվ ասում են շատ լավ գիտեմ, որ իմ հայ լինելս հերիք է, որ իմ հերս անից են այստեղ։ IQ-ն այդ կան է բարձր իրեն։ Հա Թուրքիայի Հանրապետությունը նման IQ ունեցող մարդ չի զնել երբեք, ոչ մի ժամանակ։ Սևան Նշանյանին ազատ արձակելու պահանջը թուրք մտավորականները բազմից են բարձրաձայնել։ Միջդեռ Թուրքիայի հայկական մամուլը չի անդրադառնում Նշանյանին վախի պատճառով։ Իրա գլուխ գործոցը Հանրապետական Թուրքիան ցնցող երկրաշարժ իրականացրած քիրք, ուրեմն սխալ հանրապետություն գոչված քիրքը, որ 51 հարց ու պատասխանով 23 թվականին ստեղծված Թուրքիային մինչև մեր օրերը, այսպես ասած, սկանն է, ռենգեն։ Սևան Նշանյանի արժեքը լավ գիտեն նաև Հայաստանում։ Օրերս Հայաստանից պատվիրակություն է մեկնել Ստամբուլ հայ հրապարակախոսին Սփյուռքի նախարարության Վիլյամ Սարոյանի անվան մեդալը հանձնելու։ Սարգիս Ասպանյանը չի բացառում, որ մեդալը կստանան ոչ թե որդիները, այլ Նշանյանն ինքը։ Հիմա գրգին փաց ռեժիմային վիճակ է վերադարձել։ Ընկերները փորձել են Սևան Նշանյանին 2 օրով կամ 3 օրով իր այսպես ֆիզիկական ներկայությունը ապահովել։ Կարող է եւ հենց Սևանը ինքը գտնվի այդտեղ եւ ինքը ստանա իր, այսպես ասած, իրեն դրամատրված այդ Հայաստանից գնացած հուշամեդալը։ Անդրադառնալով պրոֆեսոր Մեհմեդ Ալթանի ձերբակալությանը, տարածաշրջանային փորձագետ Սարգիս Հացպանյանը պարզաբանում է հայաստանյան լրատվամիջոցներից մեկի տարածած ապատեղեկատվությունը։ Հայամետ Գորցչին ձերբակալել են ոչ թե ցեղասպանության ճանաչման կոչի, այլ ռազմական հեղաշրջման նախորդային ուղիղ եթերում հնչեցրած հայտարարության համար։ Շփախտաբար մեր հայաստանյան վեբկայքերից մեկը դրել է Թուրքիայում հայկական ցեղասպանությունը ընդունելու գոչով հանդես գալու համար թուրք պրոֆեսոր է դադարել, որը թյուրիմացություն է։ Լուսինե Մուրադյան, Հարութ Հակոբյան, US Armenia։